Ադրբեջանը լարված պահելով սահմանային իրավիճակը փորձում է առաջին հերթին փոխել քաղաքական իրավիճակը տարածաշրջանում, ինչպես նաև միջազգային վերաբերմունքը հակամարտության շուրջ, լուծելով նաև մի շարք ներքին և արտաքին քաղաքական խնդիրներ։ Ռազմավարական և ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի ղեկավար Մամվել Սարգսյանը տեսնում է հայկական կողմի բաց թողումն արտաքին քաղաքականության ոլորտում։ Վերջին տարիների ընթացքում, եթե մենք տեսնում ենք ռազմական քաղաքականություն, որը էֆեկտիվ է, ես չեմ տեսնում այդ քաղաքականությունը կապված արդեն երկրների հետ հարաբերությունների մեջ։ Երբ որ Ռուսաստանը արդեն շատ ինտենսիվ սկսեց զենքը, նորագույն զենքեր, որոնք որ Հայաստանն էլ չունի, Ադրբեջանը նորագույն հարձակողական զենքեր է առնում Ռուսաստանից, դա լրջագույն խնդիր է։ Ինչ որ պահից հետո մտահոգություն հայտնվեց, բայց ինչ քաղաքականություն է վարվել, որ խոչընդոտի այդ քաղաքականությունը կամ մի ուրիշ հակակշիռ ստեղծի։ Այս դա չեմ տեսնում։